Սերժ Սարգսյանը ստիպված է լինելու երկրի ներսում էական փոփոխություններ կատարել։ Հակառակ պարագայում այս լարված իրավիճակում Արցախի հարցում ցանկացած թույլ տված սխալ ուղղվելու է իր դեմ, վստահ է Modus Vivendi կենտրոնի ղեկավար Արա Պապյանը։ Ցանկացած պարտություն Ղարաբաղի ճակատում դա վերջ չէ ոչ միայն Սերժ Սարգսյանի անձնական իշխանությանը, այլ նաև շատ ուրիշ բաների վերջը, որտեղ պարտված բանակը եթե նահանջեց, ինքը չի կանգնելու մյուս գծի վրա։ Նրանից առնվազն մի մասը գալա Բաղրամյան 26։